Գիտեք, որ արդեն անցած տարի Հայաստանի Հանրապետություն նպատակակետ ունեցող, Հայաստանի Հանրապետություն առաքվող բեռներ են անցել Ադրբեջանի տարածքով, վստահ եմ առաջիկայում փոխադարձաբար Հայաստանի Հանրապետության տարածքով կանցնեն բեռներ Ադրբեջան, ընդհանրապես շարունակվել է նաև սահմանազատման գործընթացը, հանդիպումներ են տեղի ունեցել, քաղաքացիական հասարակության, փորձագետական հանրույթի ներկայացուցիչներ են միմյանց այցելել, Թուրքիայի հետ մեր երկխոսությունն է շարունակվել, տեղի են ունեցել Գյումրի-Կարս երկաթուղու վերագործարկման համար ստեղծված աշխատանքային խմբի հանդիպումներ, մի շարք այլ հանդիպումներ, այս մասին մենք անընդհատ եւ հանգամանալից մեր հանրությանը տեղեկացրել ենք, վստահ չեմ, թե արժի շատ մանրամասն անդրադառնալ, հաշվի առնելով, որ ձեր 90%-ը կհամարձակվեմ ենթադրել գիշերը այնուամենայնիվ կամ չի քնել ընդհանրապես կամ շատ ուշ է քնել, ուղղակի Թուրքիայի մասը ամփոփելով ասեմ, որ իմ ակնկալիքը եւ կարծիքն է, որ շատ մոտ ապագայում մենք այսպես ամեն ինչ որ փուլում մի շոշափելի առաջընթաց ենք ունենում Թուրքիայի հետ մեր հարաբերությունների ամբողջական կարգավորման առումով, բայց ուզում եմ վստահություն հայտնել, որ առաջիկայում ըստ էության ամբողջական կարգավորում կունենանք, միայն վերջին իրադարձություն նշեմ, չնայած էլի չի վերաբերում հաշվետու ժամանակահատվածին, մենք այժմ Թուրքիայի եւ Հայաստանի միջև ունենք ուղիղ առևտուր մաքսային իմաստով ուղիղ, աշխարհագրորեն դրան գիտեք դեռևս տեղի ունենում երրորդ երկրների տարածքով ռազմավարական գործընկերությունները 25 թվականին մենք ընդլայնեցինք, էականորեն ընդլայնեցինք ռազմավարական գործընկերների մեր շրջանակը, 6 ռազմավարական գործընկերություն հաստատեցինք, օրինակ Նիդերլանդներ, Լյուքսեմբուրգ, Գերմանիա, ասիական ուղղությամբ Չինաստան, Ղազախստան, ինչպես կարող եք տեսնել, ընդգրկումը աշխարհագրական եւ նաեւ ինչ որ առումով քաղաքական բաշխվածությունը երկրների բավականին լայն է, սա եւս մեկ անգամ փաստում է այն մասին, որ մենք համառորեն եւ հետեւողականորեն շարունակում ենք իրականացնել հավասարակշռված եւ հավասարակշռման արտաքին քաղաքականություն եւ դա տալիս է կարող եք տեսնել իր արդյունքները